Noiembrie 13-ին շտապօգնության խումբերը հազանգում մեկնել ներքին Շենգավիթի 9-րդ փողոցի 2-րդ շենք։ Տարեցկը նշնօգնության շտապած բուժխումբն արձանագրել էր, որ 81-ամյա կինը մահացել է եւ տեղեկությունը փոխանցել էր ոստիկանության Շենգավիթի բաժին։ Բնակարան մեկնեցին նաեւ օպերատիվ քնչական խմբերու դատաբժիշկ, արտակին զննությամբ դիակի վրա կապտուկներ հայտնաբերվեցին։ Ըստ դատաբժշկի կինը մահացել էր մարմնական վնասվածքներ ստանալու հետևանքով։ Տարածքային քնչական բաժնում քրեական գործ հարուցվեց, որի շրջանակներում Շենգավիթի քրեական հետախույզները ձեռնարկեցին բազմաբնույթ օպերատիվ միջոցառումներ։ Տասնօրյա հետևողական աշխատանքի արդյունքում իրավապահները փաստական տվյալներ ձեռք բերեցին, որ տարեց կնոջը մարմնական վնասվածքը պատճառել է որդին։ Նոյեմբերի 23-ին 43-ամյա տղամարդը բերման ենթարկվեց ոստիկանության Շենգավիթի բաժին, ապա ներկայացվեց նախաքննական մարմնին ու ձերբակալվեց։ Նրան մեղադրանք է առաջադրվել, խափանման միջոց էլ ընտրվել է կալանավորումը։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։